feel frustration sometimes when the words don't come out right. Footprints in the sand reveals to me a past scene of my life. Please stand by me to the end to the trials of my life. But he's dealing with me now. I turn around, you're doing it again. You're doing it again. I'm not trying to bring you down. I just want to see what is happening to me. Ինչ ես ուզում? Ես ինչ մեղ կունեմ, որ մամատ հետս աչքով աչք չունի? Լսի Զիլդա, դու պտի հասկանաս, որ մաման հմի ստրեսային վիճակի մեջ է, ենք հեռու ամուսնություն ընդեղ, ընդեղ ենք ենյազի ու Կարինեի ամուսնությունը չի ստացվում, ձեր ես ամեն օրվա կռիվն ու վեճը, պապան թողեց գնաց Մոսկվա, սա հոգսերը թողեց մամայի ուսին, հասկանում ես, դու պետք է մամային մի քիչ հասկանաս. Այ քեզ բան, չհասկացա, ուրեմն այս տանը բոլորը ինչ ուզեն ինձ պտի ասեն ու ես էլ չպաշպանեմ, ձեր չանեմ, հա, էտ ա՞ քո ուզածելի պո. Լսի Զիտա, դու թշնամուտի գունքում չես, որ պաշպանվես, ու ամեն ինչ մի տես ծայրը հեղացրու, ամեն ինչ ավելի պարզ ա, ստե դու պետք ա ընդամենը մամայի տրամադրության մեջ մտնես, մի քիչ հասկանաս մամային, հասկանում ես, դու մտածի իմ ասածների մասին, ես գնամ մտնեմ մեր ցայվեմ թարմանը. Լսի, հասկացար ինչ ասեցի? Հա, հասկացա, անհասկացող չեմ. Չի երևում. Չի երևում, ակնած դիր. Եվ, հա, լսի ինչ եմ ասում, համի որ կմտնենք տուն, կմտնես Քուսենյակ վրաս, ու կեզ կարգի կբերես, և քո ամբողջ փայլով, հմայքով կգաս կներկայանաս փեսում, հասկացար թե չէ? Որ գնանք Արբիենց տուն, ընդեղը պիտի համեստ պահեմ ինձ? Դու բայ ինչ պտի անես, աղջի, բայ ինչ պտի անես, ես հետներդ Նավսյակի կգամ, հանկարծ ախմախ ախտախ թույլ չտաս գլխից դեզ ու քեզ կաշես, եղավ թե չէ? Ուֆ, լավ հասկացանք, զանգը տուր, հա, սառանք, շուտ, զանգը տուր. Եգար, արի, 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 ես դուր ես դու այ անամոտ, որս ես տվել են շյան լակոտիկի նման կստատքես, թու! Հանգստաց է այդ բիտձա! Այդ չպել հավակիք ես միատ, ոտո աննորմալ չես այմար, ժամանակին բրի տայիս, համի արդեն ուշա… Վատա բիտձեն! Աղջի դու ես կարգին պահի, են Արբին ուրա։ Անդես զալ են ստացը։ Ստեղա, ասի ինչ եմ ասում, համի գնում ես Քուսենյակ, քեզ մետ կարգի ես բերում, ու գալիս ես պեսումոտ, եղավ թե չէ, արի գնա։ Չապաս դու էլ գնամ ներս Արբիի մոտ, ես ասա գտամ, գնա։ Դու էլ է կար պայլակ։ Բայ չգայի քերեջա, ես խոսք էի տվել, չէ որ կգամ։ Ես, բա համեստը ուրը հատը դուր չէ եկել։ Չա, դուր չէ եկել։ Պայլակ, ես արդեն կասկացում եմ, որ ընդհանրապես համեստը տանը չէ։ Բայ քերի, էդ ինչ ես ասում քերի, էդ բան էր, որ դու ասեցիր այն մարդ։ Դու հեսակ ու հարսնացուն, զուխված, զարդարված, կգակ ու կողքը կնստի։ Դանի ով ա մեղավոր, որ էդ երեխեն շատ ասիրում էլ իրան կարգի բերի, տեսքը լավ լինի, որ գա երևա քեզ, հասկանում ես։ Հասկացանք։ Վայ, Փեսա ջան, բարև։ Բարև ձեզ։ Ես երբ ես եկել, ես էլ մի հինգ րոպե առաջ բարձացա հարևանի տուն, ասի մի հատ սուրճ խմեմ։ Հա, ես էլ մի հինգ ժամ այստեղ նստած եմ։ Այ գնիկ, մի գնա այդ աղջկա ձեն դուրս թող դուրս գա, հեմ էր ենք սպասելու։ Հեսա, հեսա ասըն։ Հա, ասը դու գնատ, ասը։ Պետք չի, ես արդեն ստեղ եմ։ Ահա, ես էլ մեր բալիկը, մեր համեստիկը, արի բալիկ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, կարելի է ես ձարձար կամպուլա եմ։ Պաչի։ Լավ, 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 արբի, ես պրանք եմ ենչա։ Ետ մնացածը ամուսնանալուց հետո։ Բայց մենք գնանք, հա, արդեն ուշանում ենք, քույրիկը սպասում ա, եթե կարելի ամեն գնանք։ Հա, հա, գնաց եք երեխեք ճան։ Բայց նայ արբի, համեստին շուտ տուն կբերես, հա։ Հա, պայմանում, ճիշտ ժամին տուն կբերեմ համեստին։ Հա,
Ասկո ջան, ես էլ երեք հետ գնամ իրիկունը կզանգեմ կխոսենք։ Եղա Ասկո ջան։ Բարի, դու ես գալիս։ Բարի, արի արի ջան, ինքի առաջ է այդ տղա։ Բարի ճանապարհ, ճանապարհ։ Արի, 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 Ես արբին ինչ եղավ է, դրա միտեղ չուղարկես, ուր գնմա ժամերով նստումա։ Մամ, ես իտ կոֆե եմ դնում, կարող խմես։ Հա, դիր զիտակ, խմել, սպասելուց հոգնեցի արդեն։ Ես եկա վերջապես։ Բարև, Անդարամ ջան, կարի է։ Հա, ես, ես Արիանա։ Անդարամ ջան, գնա զտումնա։ Տան նա, քնածը, ինչ է աղելու, չէ սենց իրար խարնվել ավում։ Անդարանջան, դուրս եկա, որ գնամ խանութ, բանալների թողեցի տան ներսում, խնդրում եմ գնյազին հանի, թոգա օգնի դուրը բացենք։ Բայց գնյազը քո փակ դուրը ո՞նց պիտի բացի, Անահիտ։ Էն առաջի հարկում դուրբաներ կա, չէ, այդ դուրբաների վրա կբարձրանա վերև, կմտնի տուն ու կբացի։ Չգիտեմ, գնյազը կկարողանա որ։ Զիտա, Զիտա, հա մամա, ասա գնա մի հատ գնյազին քնից հանի, ասա թող գա։ Հեսա հանեմ։ Ես ինչ փորձանք եք անգլխիս, թարսպես երեկո անհ հյուրեր ունեմ, թե ես ոնց պետի հասցնեմ, չգիտեմ։ Լավ, մի խառնվի Անահիտ, գնյազը մի բան կմտածի։ Բարև Անահ։ Վայ բարև գնյազջան։ Ինչ կա։ Գնյազջան, կներես, որ քեզ քնից հանեցի, տենից դուրս եկա, որ գնամ խանութ, նայեմ, տեսնեմ, բանալները թողել եմ տան ներսում։ Հիմի չգիտեմ դուրը ոնց բացեմ։ Խնդրում եմ Արինը առաջի հարկի դուրբաներով բարձրացի, մտի տուն դուրը բացարա էլի։ Անո, դու բաբշե տեսել ես, որ ես ալպինիստությամբ զբաղվեմ, հա։ Չէ, չեմ տեսել։ Լավ էլի գնյաս, ի՞նչ ես քեզ թանկացնում։ Ասի մի հատ կուրտկա կցի։ Հա, գնյաս ջան։ Մի մտածի, մի բան կանի։ Արիան, ապրես գնյա ժամ, դուզ դուք մի բանքը որոշեք։ Հա, գնյաս, եթե տեսնես, դժվարը չբարձրանաս։ Անդարամ ժամ, միայն հանգստացի, մենք դուրսում մի բանքը որոշեք։ Հա, զգուշ կլինես։ Վայ գնյաս ջան, որ բացես չէ, մի հատ մեծ մաղարիչ եմ անելու քեզ։ Մաղարիչ պետք չի անը, դու ասա չելն ես, թե ից ընկնեմ անդազանը։ Է, չես լինի, մոռացել ես, որ ես գարաժների վրա ոնց էր երեխա ժամանակ թռվռում։ Հա, գարաժների վրա մի անգամ հելել եմ, էն է ընկել, թևս ջարդել եմ, յանի ինչ ես ասում։ Վայ գնյաս ջան, էլ մի մանկությունդ մի հիշի, բարձացի դուրը բացի, քան գործ ունեմ անելու, դուրը հյուրեր ունեմ երեկո։ Հա, կարող գիտես, ես կապիկ եմ, ես մի անգամից թռնեմ, ես տրուբեկից կախ եմ։ Դրա տեղը հել մի հատ հարևաններից նայի, ով Պիլակյանն է, գեր գոնե դրանով է։ Հա, գիտես, խոքս չի կտրել։ Սպասի, մի հատ նայեմ, ես հայատ երեխեքից որին դարամ խտրի, մի հատ աստիճան բերի։ Հա, մենակ շու։ Հա, հա, Արա, գնես։ Արա, բաբուն։ Արա։ Այդ իգունը նետի չէ, կարելի որ ձեր տանից այդ անջորնի ձեները լսում։ Էշ, կատրիս եմ լողցնում։ Ոնց կատին։ Կատին որ լողացնում ես, այդ անջորնի ձեները անում։ Չէ, չէ, որ լողանաց ու բայց ուզում եմ այսինչ։ Արա, դու սատիս չես, արա։ Ինչի՞, դու կարող ես այս դրկով կենթաների պաշտպանության կոմիտեում ես աշխատում։ Լեզու տարուտեր էլի մի հատ նայ հարևաններիցով Փիլիակյանն ու վեստե։ Խուլես արա քո հետ։ Ախ, խուլը։ Աբուլիկ ջան, խնդրում եմ ցավը տանեմ, բանալերը մնացլա ներսում, ես եմ մնացել եմ դուրսը, խնդրում եմ ցավը տանեմ, մի հատ ես որտեղից ես մի հատ աստիճան ճարում, գնասը բարձանա վերև, ես դրուբեքով դուրը բացի ցավը տանեմ, գնա։ Բա դրա տեղ ինչ կտաս։ Մի հատ կանֆե կտամ։ Կանֆե։ Հա, լավ չասի շաքարակրու, ես որդին նա։ Չհասկացա, ինչ ես ուզում բա։ Լավ է, չեսա գնամ տենա մով ունի բերեմ։ Հա, հա Աբուլիկ ջան, գնա ցավը տանեմ, գնա։ Դերում ես անում հիմի կայրեխեքը։ Մենք ենք, որ մի կանֆետով ինչ ասես անում ենք, սրանց խապել չի լինի։ Էլ մի ասա գնյաս։ Հա, արդեն որոշեցիք, թե երբ եք անում քերո հարսանիքը։ Ինչ հարսանիք, ինչ բան լի։ Կգնանք, հարսին կբերենք մեր տուն, մենք մեր ոնցով մի թեթև կնշենք ու վերջ։ Հլա թող հարգին այդ հարսնացուին բերի։
Միա տեսնենք ով է, ինչ հացույ է, ինչ աղջիկ է։ Նոր հետո կմտածենք, կամ է շապատ, կամ մյուս շապատ կանենք։ Իսկ այդ մեկ մերոնցով հարսանիքի մեջ իմ մաման մտնում է, Կիսուր մայրիկ։ Իհարկե ոչ, Սիտա։ Քո մաման ինչ գործ ունի մախբուր հարսանիքին կա, հա՞։ Իմ մաման պետք է ներկա լինի, որովհետև ինքն էլ է ձեր խնամին, եղավ Կիսուր մայրիկ։ Հա, խնամի է, բայց որ քո մամային կանչեցի, պետք է կնյազի Զոքանչին ու աներոշներ կանչի։ Դա արդեն մեծ պատմություն է, հետո էլ հարևանները պիտի նեղանան, որ իրանք չեմ կանչել ու այդպես շարունակ։ Հետո բոլորն է կա։ Մեկը Արբիկերին բոլորն էլ սիրում են ու շատ ուրախ կլինեն, որ հարսանիքին ներկա գտնվեն Կիսուր մայրիկ։ Հա, բա, բայց չեն սիրում, բոլորն էլ սիրում են, մեկ էլ քո մաման է շատ սիրում աղբորս։ Ինչ անուն ասես չկպցրեց Արբին, էլ շիզոֆրենիկ, էլ թեթև սոլիկ, էլ սկուպոյ աղբար։ Հիմա բոլոր մուրդ ասած անունները հերթով հիշեմ, հա, Հատհատզիտա։ Որ հիշելով լինի Կիսուր մայրիկ, ես էլ շատ բաներ կարամ հիշեմ։ Նենց որ հիշողությունը զվատ չի, հա՞։ Ահա։ Դե արի հիշի, տեսնենք, դու որ հիշես, տասն անգամ ավել ես կհիշեմ։ Տեսնեմ, այդ ժամանակ ինչ ես անելու։ Ոնց որ ասում են, հին վերքերից վրա ակնի արա։ Ոնց ասես Կիսուր մայրիկ, եղավ, ես մոռացել էի, որ ես ես տանը խոսալու իրավունքից զրկված եմ։ Ժորդ, լավ էլ միած ստոպ էլ, ինչ եք, ամեն մի սթից բանը մեծ պատմություն սարքում։ Զիտա, քեզով ա զրկես տանը խոսալու իրավունքից, հա՞։ Հա, բայց ես ինչ եմ ասում, Լիպո, ես ընդհանրապես առաջարկ եմ անում, պրոստը մամաց շատ ցավոտ ա տանում, երբ որ խոսքը գնում ա իմ մամայի մասին, եղավ։ Հա, Զիտա, դենց էլ կա, քո մամայի անունը որ լսում եմ, ամբողջ նյարդային համակարգը ստակն վրա ա լինում։ Կներես Կիսուր մայրիկ, բայց իմ մաման քեզ ինչ ա արել, հա՞։ Ոչինչ, առանձնապես։ Ընդհանրապես քիթո խոթում անդեղ, որտեղ իրան չի վերաբերում։ Եվ ուրախանում ամեր ընտանիքի անհաջողություններով, այդքան էլ քեզ հետ եք ասել։ Իմ մաման երբեք ձեր ընտանիքի անհաջողություններով էլ չի ուրախացել, եղավ։ Լսում ես, Լիպո, կնիկը տասում ա ձեր ընտանիքի։ Կարծես ինքը ես ընտանիքի չի, ստեղ չի ապրում, ստեղ հյուր ա, ժամանակավոր մարդ։ Այո, հյուր եմ, ու դուք եք այնց այլ, որ ես ինձ կամ հյուրի կարգավիճակում։ Ես քեզ չի կարելի, այն չի կարելի, ես հարցը քեզ չի վերաբերվում, դու ոչինչ մի ասա։ Բա ոնց, ես էլ ինձ կզգամ հյուրի կարգավիճակում, տես չի։ Ժողովուրդ, հելը միած ստոպ, նորից սկսեցիք ամեն մի սթից բանը դարձնել մեծ պրոբլեմ։ Մամ ջան, Զիտան ճիշտ ասում, եթե ինչ-որ բան պետք է անենք երեի համար, ավել լավ է բոլորին էլ հրավիրենք, թե չէ մոռացել ես նոր տարին չեն խոսում։ Քծիպները ափսոսացել էին մի քանի կոպե կավել ծախսեին ու մեզ չեն կանչե։ Լավ, ինչ ուզում եք արեք, իմ դարդի հիմա իմ խնամիները չեն, ավելի կարևոր հարցեր ունեմ լուծելու։ Թող ուզում եք գան, եթե այդքան ուզում եք թող գան։ Գնամ մամային զանգեմ, ասեմ, որ ինքը հրավիրված է։ Ինչ դու, ինչ քո մերը։ Է, մամ, ծրատուշքու միտքը մենակ ծնունդ ու հարսանի գնալն է։ Մամ ջան, քերը որ այդ համեստին բերես տուն, դու այդեմ Զիտան Երանի տաս։ Լիպո, եթե այդ համեստը քո կնգանից ավելի լեզվանի ու անդաստիրակ դուրս եկավ, ինձ հաստատ ես տնից ուղիղ կտանեն գժանոց։ Ես չեմ կարա այդ երկուսի մեջտեղում ապրեմ։ Հանգստացի, Մամ ջան, չենք թողի, որ այդ համեստը մեր տան մեջ շատ թպրտա։ Այս աբուլիկն ինչ եղավ, կես ժամ առաջ գնացել է, միչև հիմա չկա, սառանք։ Ինձ ես հարցնում ա, աբուլիկին նոր ես ճանաչում, անը։ Լսի, միգուցե գնամ տեսնեմ ինչ եղավ, ստեղ են ասում, երեխու տեղ ուղարկի հետևից գնա, գնաց դու մի գնա, հեսա գալիս է։ Մենակ շուտ ա։ Հայ հող եմ ձեր գրուխը, ես ինչ այլանդակ ժողովուրդ են է, ես ինչ այլանդակ ժողովուրդ, առա չեք կարում է, ոտեր դեր ձեղերիս մակրիկ նոր մտեք պատ ես տելի, ասա դուք ձեր տունը կեղտո ձեղը ոտերով եք մտնում, իհարգե չէ։ Վայ ասպատ, ես է մենակ ես եմ մակրում ես, պատ ես միած մակրով է չկա, ոտնս հավակարար աշխատեմ, բարև, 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 բարև,
Ya Avulik can, esun esetum es astıcanları hetet estanum. Heç, kınyaz da uzay es astıcanları. Ya kınyaz da uzay, pançam al uzay et avantürist lakotu. Heç, iz tıfaz evi uzuma et dursa da neyi hele et rubanır o felli vere ve et anot ota hençer dras tuma mıknı. Et yegrot hargi anayit estun? Haa. Dısı karuğa anayit nakhıntre. Որ իրաց դուրը բացի, կարողա բանալինը կործր է, կարողա դուրը պագվերը չի բացվում, մի իրեք չորսակամը դես պատահելա, այդ Անահիտը մի քիչ շշմացա։ Չէ, Անատոտան ընդե չէ, մենակ կենյազ դեր, բայց չգիտեմ ինչ ամտաց, այնց բան չասեց։ Բայ հողերս դրայրերին է այլանդակ խուլիգան գլխուն, այդ լգտին հիմա էլ ուզումա հարյաների տները մտնի թալնի։ Դե, հերեսիկ տա, դու խոսա ես գնամ, էլի վրազում։ Հա, գնա, գնա, Աբուլիկ ճան, գնա, ես էլ եմ հիմի գալիս, գնա։ Սպասի։ Յա, էլի դուրերը պակվեն։ Հիա։ Ya, ես կտար, հա? Հա, Աբուլիկ ջան, գնես փոլիս շուտ ակեր ընկել։ Աբուլիկ ջան, որիշ դես ներքև, խնդրում եմ գնյազին ասես, որ այդ պետ չի բարձանալ, ասա անհայտության բանալները գտելա։ Չես մոռանա, չի ազզվալա։ Պրոբլեմ չկա։ Ապրես, ապրես։ Դելա, գնյազ դղա, բոլորին, որ ասում եմ, թե այլանդակի մեկնա, չեն հավատում, հմի գամ գլուխըտ են օրինը դնեմ, որ կյանքում չմորան աստուրա, այլանդակի մեկնա, թալանչի, այլանդակ, գնյազ, սպասիլ է, քո գլխի ինչ է, բերվում, էլ չպատկերասնեմ։ Վարպետ ջան, այս կողմերը մեր հատ կանգնի, մտնեմ խանութ, կանգնի։ Հիմա։ Արբի, ինչի կանգնացիր իր ավտում։ Գնում եմ մեր հատ շամպայն առնեմ գա։ Փայլակ, ես իմ հարստացուն հերա քնել։ Դե, երեխեն հոգնածա, երևի աչքը կպապ քնեց, էլի, ոչինչ թող քնի։ Ալար, թող հանգստանա, թող հանգստանա, նա շամպայն առնեմ գա։ Աղջի ամեստ, դու քնել ես աղջի։ Ունե փայլակ, թող մի քիչ քնեմ էլի, վայ։ Որ գիշերները նաշնայ կլուբներում քաշ չգա, երեմի քունը չէ տանի։ Նովելի փայլակ, թող մի երկու րոպե աչքս կպցնեմ էլի, վայ։ Վայ, վայ, եպ պատի քեզ մարդ ու տան քեզնից բրծնենք, այ մարդ։ Բրծնեք, վար։ Շամպայն առա, գնացինք Վարպետ ջան։ Քնած, հա։ Հա, դե քշի եթեն, քշի Վարպետ, քշի։ Հարանչյան, հավա սրանք դարավ կիկոսի բահա, ով էտվա չի գալ։ Յարը ուր է ծարա, մի ժամը քեզ է սպասում, բե։ Ոնց ուր է, ես քոզ աստիճաններն եմ մանգալ, ոչ մեկ չեր տալի, ոնց ու դես հարևաններին չեր ճանաչում, հազիվ գնացի ձեր տնից վեկարա։ Բայի չնգնեմ էլ է։ Չէ, կնյաջան, վրազեմ, ենքան դասի ունեմ ապերտի այնը։ Հարը սպասի հերիկը հեկյատ պատմիս, դու բոլորվա դասովորով ունիս։